Պարոն Հովհաննիսյան, իսկ դուք հաշտ եք այն մտքի հետ, որ օրինակ Ստեփան Ասատրյանի եղբայրը, որը նույնպես սարկավագ է, կիրակի օրինակ քայլում էր վեհափառի հետևից, ոչ թե եկել էր, ինչպես շատերն են պնդում, այդ կեղծ պատարագին։ Այս հակասությունը ընտանիքի անդամների, եղբայրների միջև ձեզ չի մտահոգում։ Որտեղ իսկապես այդ Յուրաքանչյուր մարդ ազատ է իր ընտրության մեջ, Տեր Արամը Հովհանավանքում պատարագ է մատուցել նախորդ կիրակի, մեր հավատավոր ժողովուրդը դուք տեսաք, որ այցելել էր այդ պատարագին եւ այս կիրակի էլ վստահաբար բազմահազար քաղաքացիներ այցելելու են Հովհանավանք։ Շնորհակալ եմ։ Ի դեպ տեղեկությունները, որ բավականին դժգոհություն է եղել մարդկանց քանակից, որտեղ օրինակ հենց Օհանավանում 3000 բնակչություն կա, բայց հաշվարկներով մոտավորապես 2000 մարդ էր մասնակցում եւ այդ ավտոբուսներ կային, որ մարդկանց բերել էին եւ այլն, ակնհայտ երևում էր կադրերում։ Կա ներքին դժգոհություն այդ մասով, դուք ինչ տեղեկություններ ունեք։ Ներողություն, բայց ներողություն, բայց տեղի է ունեցել եկեղեցում պատարագ եւ կարծում եմ պատարագի մասնակիցների թվի, այսինքն հաշվարկ որևէ մեկը չի արել, որ դժգոհ կամ գոհ լինի դրանից։ Տեղի է ունեցել պատարագ եւ մենք ականատես ենք այնտեղ եղել, որ քաղաքացիներ Հայաստանի տարբեր համայնքներից ինքնակամ եկել եւ մասնակցել են այդ պատարագին, ինչպես եւ այս կիրակի են գալու։ Շնորհակալ եմ։ Դուք չեք մասնակցել եւ պարոն Վարդանյան, դուք չեք եղել, չէ՞։ Ես այս կիրակի չեմ մասնակցել, հաջորդող կիրակի Ես եղել եմ Հովհանավանքում եւ ասեմ ձեզ, ես Հովհանավանքում հաճախ եմ լինում։ Կիրակի եղել եք։ Ես կիրակի եղել եմ, այո, եւ մթնոլորտն եմ տեսել եւ տեսել եմ քարոզի որակը։ Ես մտածում եմ, որ սա այդուհանդերձ հավատավորների համար նախատեսված միջոցառում էր եւ պետական դերակատարությունը այստեղ չպետք է գերագնահատվի կամ թերագնահատվի, ըստ էության բոլոր անհրաժեշտ անվտանգային միջոցառումներն ապահովված էին, հաշվի առնելով, այո, բարձրաստիճան պաշտոնատար անձանց ներկայությունը այնտեղ։ Մթնոլորտը շատ քրիստոնեական էր եւ շատ հավատավոր եւ նույնիսկ պատարագից հետո բավական երկար ժամանակ մարդիկ խոսում էին, զբոսնում էին, մտորում էին։ Նենց որ ես այդ տեսանկյունից մեծ խնդիր չեմ տեսնում։ Ես ընդհանրապես համոզված եմ, որ հայ առաքելական եկեղեցին պետք է դառնա ոչ միայն մեր ինքնության մաս, ինքը շարունակելու է մնալ մեր ինքնության մաս, այլ նաև պետք է դառնա մեր հոգևոր կյանքի մաս, որովհետև գիտեք, եկեղեցին սոսկ չպետք է դիտարկվի որպես քո ինքնությունը, հայ լինելու ինքնությունը միայն պահպանելու միջոց, այլ նաև հոգևոր դաշտ, հոգևոր միջավայր ձևավորելու միջոց։ Սա շատ կարևոր է, որպեսզի եկեղեցին չդառնա զուտ ֆորմալ ինչ-որ մի բան ընդգծելու համար քո հայ լինելը, այն նաև հոգևոր դաշտը պետք է լցնի, որովհետև հոգևոր դաշտը նաև որոշակի առումով բարոյական փոխակերպման հնարավորություն է տալիս յուրաքանչյուրիս։ Օհանավանքը որպես այդպիսին շատ ուրույն տեղ է զբաղեցնում հայ եկեղեցիների եւ վանքերի շարքում, թե իր ճարտարապետական լուծումներով, թե այն հոգևոր արժեքներով, որոնք այնտեղ զետեղված են։ Այսքանը։ Երկու։ Պարոն Վարդանյան, դուք ասացիք եղել եք Հովհանավանքում եւ մթնոլորտը շատ քրիստոնեական էր, իսկ ծափերը, որոնք հնչում էին, նորմալ էր։ Ես ճիշտ ասած չգիտեմ Աստվածաշնչում, լավագույն գիտակը չեմ, ծափերը որպես այդպիսին դիտարկում եմ որպես մեղսավոր ինչ-որ մի բան, թե ոչ, կարծես թե սա անձի կողմից հոգևորություն կամ, չգիտեմ, դրական արձագանք դրսևորելու միջոց է։ Իսկ քաղաքացու բերանը փակելը։ Ես ում հարցին եմ պատասխանում։ Տեսեք, ես պետք է ասեմ հետևյալը, դրվագը չեմ տեսել, լսել եմ դրվագի մասին, ինչ է տեղի ունեցել եկեղեցում եւ ինչ միջավայրում եւ ինչ գործողությունների արդյունքում դա տեղի ունեցել, իմ կարծիքով իրավական գնահատականների արդյունքը, արդյունք պետք է դառնա։ Մենք չենք կարող ազգային ժողովում լինել եւ օրենսդիր, եւ դատախազական մարմին, չենք կարող լինել եւ օրենսդիր, եւ գործադիր մարմին, չենք կարող լինել եւ օրենսդիր, եւ իրավապահ։ Ես հասկանում եմ, խոսքը անդադ քաղաքական պատասխանատվության դաշտին է վերաբերում։ Մենք հստակ ասում ենք, ցանկացած ոչ սահմանադրական գործողություն պետք է դատապարտելի լինի։ Ցանկացած, ցանկացած, հիմա տեսեք, ցանկացած գործողություն հակասահմանադրական պետք է դատապարտելի լինի։ Ինչ վերաբերում է անձի իրավունքների խախտմանը, դա իրավական գործընթաց է ենթադրում, որի արդյունքում պետք է գնահատական տրվի։ Բայց հավատացնում եմ ձեզ, այդ գնահատականի տվողը ոչ ես եմ, ոչ էլ դուք, դրա համար ունենք հատուկ մարմիններ։ Եթե չլինի գնահատական, այդ դեպքում կարող ենք խոսանք։ Հիմա մենք ասում եմ հետեւյալը, որ բոլոր հնարավոր դեպքերում մենք պետք է ապահովենք իրավիճակ, երբ որ յուրաքանչյուր քաղաքացի եւ պաշտպանված զգա իր իրավունքների տեսանկյունից եւ չխոչընդոտի այլ անձանց իրավունքների պաշտպանությանը։